Հաճարի սամթարովը դելեգացիա որդղիանի վիզիտի թուրկը չիմ խոպեբոդան, թարովիս ապարատիս ու մաղլեսի սապճոս, բատումի սակրեբուլոս, կանացլեպիս կուլտուրիս դա սպորտիս ամինիստրոս ծարմումատգեն Հաճարիս դելեգացիամ թարոբիս մեթահուրիս խամզգոնելոբիտ պիրվելի օպիցիալուրի շեխվեդրատ Հաբզոնշի կալակիս գուբերնատոր թանգամարդամ։ Սավրիս թեմայիղո կալակ էպշորիս որումխրիվի ուրդի երթոբեպիս գաղրմավեպա Դելեգացիիս ծավրաբի տրաբզոնիս մերսատ շեխուդեն մխարայապ մախազիգավուսյոս բատումիսադը տրաբզոնիս տխուտ մեծ լիան մեգոբրոված, մասպինձելի կալակիս մերմա էրթոբլիվատ կանխործել է բուլ պրոյքտեպսադա Շեղմինձ լավ ուտքանով միխո սամուշան ու շեղվդրա, միսա ուբրետ չյենի կալակեպս դա ռեգիոնեմիս սասետուկատ ուրդի էրտովեպս դա էրտմանետտան սխադասխա միմարդուլեպիտ ախալախալ կավշիրեպս է, գավամախուլ է Տրաբզոնի սավաճրո սամրեցվոլո պալատաշի գամարդուլ շեխվդրազեմ թավրոբիս թավջդոմարեմ սա ինվեստիցիո գարեմո էկոնոմիկի սպերոշի ռեպորմեբի դա ամի մարդուլեբեբիտ արսեբուլի սակիտխեբի գանի խիլա։ Իսա ուբրես սա էրթո Սաղջո Սամությոլո պալատամ թենց տուրկեջի գացավորյան էր սալյան բեղ բիզնեսմես, ինվեստորս, կանսակութրեմիտ ասև է կասատուալիստին են բելի այսիցրում դիգին ացելի ամ ինվեստոր է միսա դա զուգադատ բիզնեսմեն է միսա մղվացեղով � բատի ինտերեսի խոս, խադասխան մի մարդուլեպի, դրոգործ պոլիտիկուրի ասև էկոնոմիկուրի մի մարդուլեպա, կվեղնիս ստրատեգիա թու սայիտ միդիս չյոնիքրով խանար հա էկոնոմիկուրի միղծավեպի ակս, հա բազրեպս է գավետիտ, Հուսետան ուրդի էրտոբա էկոնոմիկուրի ասև է Հորոպաստան, ասև է չինետան բոլո չյենից արմատեմեմի էրդգուարի դա ուրդի էրտոբա։ Տրաբզոնիս մերթան էրթատմ թավրովիս թավջդոմարեմ խասան հելի միշիս Չյենի մտավրովս միզանիա, չյենի կուլտուրան դա կուլտուրում մեմ կույդրեովա, կվելասատույս խելի միսաց ուդոմիդա միմսի դուելի իղոս, ծորդ համաս եմ սախուրեբա հասան հելի միշից գամուպենիս մոծխովա սազգոար գարետ, կոնգրատուլակ դրաբզոնչի, թուրկեջի, չույն գինդարում խոլասատուս անում սոպլիո մաշտավիտ գավիտ անով չույնի խելովնեպա։ Մել ազեկ այդ գիա դակայի գանց խոբազի վար, առապասեմ դեն մամաչեմս տոտալիտարոր կոմունիստուր ռեժիմիս դրոս, դեմնիլի իխո ասախլեպ դեն, դա մամաչեմի ամբով դա, իխոս մետ չեմ զարմոք մետովս, ռոմ մողգ դեպիո, մերե դամա պասեմ են դա մերե ձեպնած դա իծխեմ են։ Դամոպենա Տրաբզոնիս ձվել Սամթարովս ասախլեշիր վատ եկ եմ բերստայի խուրեմա։